Բարև ձեզ։ Abstraction-ը object-oriented programming-ի 4 կարևոր կոնսեպտներից մեկն է։ Abstraction նշանակում է թաքցնել։ Այսինքն, ինչ նկատի ունենք թաքցնել, երբ որ մենք խոսում ենք object-oriented programming-ի մասին։ Հիմա ցույց տամ։ Նայեք։ Պատկերացեք, մենք ունենք այսպիսի class, որը նկարագրում է կամ մոդելավորում է մարդուն, okay? Ինչ ինֆորմացիա ունի մարդը։ Նույն այս բառագայում ինքը ունի անուն, ազգանուն, անձնագրի թիվ, ուսանողական թիվ, աշխատավարձ, salary, եւ նաեւ կան կուրսեի ցուցակ, եւ կան համապատասխան ֆունկցիաներ աշխատելով այդ ինֆորմացիայի հետ, օրինակ կուրսեի ցուցակին կարող ենք ավելացնենք add course, հանենք ինչ որ կուրսը կամ դադարենք կուրսեի ցուցակը, հա, clear course. Okay, ուրեմն ունենք լիքը տարբեր ինֆորմացիա։ Հիմա մի բան, որ ակնհայտ է, որ այս մարդը նաեւ քաղաքացի է, հետեւաբար ինքը ունի ոնց որ անձնագրի թիվ։ Ինքը նաև ուսանող է, դրա համար ունի օրինակ ուսանողական թիվ եւ կուրսերի ցուցակ, չէ՞։ Ինքը նաև ունի աշխատավարձ, նշանակում է ինքը նաև աշխատում է ինչ-որ մի տեղ, այսինքն ինքը նաև աշխատող է, այսինքն ինքը աշխատող է եւ քաղաքացի է եւ ուսանող է։ Okay, այդքանը պարզ է։ Հիմա եկեք ուրեմն կարող ենք ուրեմն օրինակ ստեղծենք այս մարդուց, հա, ասենք new person, որպեսզի ստեղծենք մի հատ նոր օրինակ այդ class-ը օգտագործելով, այդ շաբլոնը օգտագործելով, փոխանցում ենք անուն, ազգանուն, պասպորտի թիվը, համասարանի ոնց որ ուսանողական թիվը եւ իր աշխատավարձը, ասենք թե 450,000, օրինակ։ Okay, եւ ստացանք այս մարդուն, եւ այդ մարդուն նաեւ կարող ենք ավելացնել կուրսեր, հա, որտեվ ունենք այս կուրսերի ֆունկցիաները, չէ՞։ Այսինքն մենք կարող ենք ավելացնենք ինչ որ introduction to computer science, եւ ասենք թե introduction to biology, հա, երկու հատ կուրս, օրինակ այս մեսրոպը այս պահին սովորում, ասենք թե, չէ՞։ Հիմա նայեք, պատկերացրեք ինչ որ ուրիշ engineer, ինչ որ ուրիշ ծրագրավորող թիմում ստեղծում է ինչ որ մի ֆունկցիա, որը ենթադրում է, որ պետք է աշխատի ուսանողների հետ։ Այսինքն ինչ է ստացվում, որ այդ ֆունկցիան ենթադրում է, որ իրեն կտակ որպես object մի ուսանող, եւ ինքը այդ ուսանողի հետ կաշխատի։ Եվ ինքը ինչ է պետք ուսանողից, նույնիսկ բառագայում պետք է ուրեմն ուսանողի այդ թիվը, հա, student ID-ն, եւ պետք են կուրսերը, որը այս ուսանողը սովորում է, որպեսզի ինքը ինչ անի ստեղ, դե այդ ուրեմն կուրսեից կքաղի բոլոր անունները, կգցի մի հատ զանգվածի մեջ, եւ alert կանի ուրեմն այն ուսանողը, որը որ ունի այս թիվը, հա, սովորում է եւ կցույց տա այդ ոնց որ կուրսերի անունները, եւ կասի courses վերջում։ Այսինքն եթե հիմա սա աշխատացնենք, կոնկրետ այս person-ը, որը mesh-ը, եթե մենք խոհանցենք, կստանանք sense մի բան, նայեք, եթե աշխատացնենք student with id of yes image, հա, այն ուսանողը, որը որ ունի այսինչ թիվը, սովորում է studying introduction to computer science, introduction to biology courses, հա, այսինքն այդ երկու կուրսերը նա սովորում է։ Պարզա, որ դերը այս ֆունկցիայի այդքան է հետաքրքիր չի սպարագայում, բայց կարևոր չի, միտքն է կարևոր։ Okay, հիմա նայեք, այն մասնագետը, որը որ սա գրել է, ենթադրում է, որ այս object-ը կունենա այն ֆունկցիաները իր մեջ, որը կապ ունեն ուսանողի հետ, չէ՞։ Բայց տեղ նայեք ինչ ենք անում, մենք իրեն փոխանցում ենք person, որը այս object-նա, չէ՞, որի մեջ կան այս բոլոր, նայեք ստեղ, այս բոլոր ֆունկցիաները։ Մի մասը, օրինակ get salary, դուր աշխատավարձը, չէ՞, ընդհանրապես ոչ մի կապ չունի ուսանողի հետ։ Բայց ինչի ենք փոխանցում այդ ինֆորմացիան։ Ինչի ենք ավելորդ ինֆորմացիա փոխանցում այս ֆունկցիային, եթե իրեն պետք չէ այդ ավելորդ ինֆորմացիան։ Այսինքն abstraction-ի ամբողջ ոնց որ գլխավոր գաղափարը նա է, որ ավելորդ ինֆորմացիա ցույց չտանք, օքեյ։ Այսինքն ինչ կստացվի, որ մենք այս նույնը կարող ենք անենք այսպես, որպեսզի ուղղակի մի տարբերակ, մենք կարող ենք փոխանցենք մի հատ ուրիշ object, որը կունենա միայն այն ֆունկցիաները, որը ինքը ուզում է։ Ինչ ֆունկցիա է ուզում։ Ինքը ուզում է get student ID, սա է ուզում, չէ՞, որը երբ որ ինքը կանչի, մենք տակից կկանչենք person.getStudentID, ահա, այսպես։ Հետո, այլ ինչ է ուզում։ Ինքը նաև օգտագործել է get courses, չէ՞, ուրիշ ոչ մի ֆունկցիա ինքը չի օգտագործելու։ Եվ return կանենք, return person.getCourses, ահա, այսպես։ Հիմա եկեք սա աշխատացնենք, տեսնենք աշխատի թե չէ։ Կաշխատի, student with ID of yes image is studying introduction to computer science, introduction to biology courses, չէ՞։ Նույնպես աշխատեց, ոչ մի բան չփոխվեց, բայց ի տարբերակ մեր հին օրինակի,
Այս անգամ մենք ընդհանրապես փոխանցում ենք մի object այստեղ, որը իր մեջ ունի միայն եւ միայն այն ֆունկցիաները, որոնք որ պետք են այս կոնտեքստի մեջ, այս իրավիճակի մեջ, այս ֆունկցիայի մեջ։ Ավելորդ ինֆորմացիա մենք ցույց չենք տալիս։ Եվ հետեւաբար մենք ստանում ենք մի քանի առավելություն։ Առաջինը, այն ծրագրավորողը, որը գրում է սա, եթե հանկարծ debugger-ի մեջ մտնի եւ սկսի ուսումնասիրել, ինքը չի տեսնի մի հատ object, որը ունի, չգիտեմ, 90 հատ ինչ-որ ֆունկցիաներ ու ասի մի ոպե, հո, բայց այս ինչ ֆունկցիաներ են, այս ֆունկցիան ունի ուսանողի հետ կապ չունեն։ Ինչի՞ եք ինձ տալիս այդ ավելորդ ինֆորմացիա, որպեսզի ես հիմա այդ ամբողջ ինֆորմացիայով պետք է անցնեմ, որպեսզի գտնեմ միայն այն ֆունկցիաները, որոնք որ կապ ունեն ուսանողի հետ։ Այսինքն անիմաստ ավելորդ ինֆորմացիա տրվում ֆունկցիային, որի մեջ ինքը կարող է խճճել ծրագրավորողը, հա, այդ ֆունկցիայի կարող է խճճվի, բանալնի անիմաստ է, չէ՞։ Երկրորդ պատճառով դա այն է, որ մենք միշտ պետք է ցույց տանք միայն այն, ինչ որ պետք է եւ ոչ ավել։ Ինչու՞, որովհետեւ օգտագործողը բացի նրանից, որ կարող է խճճվի շատ ինֆորմացիայից, ինքը նաեւ կարող է ինչ որ ավելորդ բան անի, որը ինքը գործ չունի անելու։ Օրինակ, եթե մենք ստեղ փոխանցենք ուսանողի object, չէ՞, որի մեջ նաեւ լինի օրինակ իր աշխատավարձի ինֆորմացիան, չէ՞։ Միգուցե մենք չենք ուզում այն համակարգը, որը որ աշխատում է ուսանողների հետ, իմանա այդ ուսանողը տակից իրականում բացի ուսանող լինելուց նաեւ ինչքան փող է վաստակում, հա՞։ Դա այդ համակարգի այս մասնիկի կոդի գործը չի։ Միգուցե այս կոդը այդ ինֆորմացիան վերցնում է փաթեթավորում է եւ ուղարկում է, չգիտեմ, դեկանին։ Մեկ է դեկանը բացում է ու տեսնում է, օ, փաստորեն այս ուսանողը բացի այս կուրսը վերցնելուց նաեւ այսքան աշխատավարձ է ստանում։ Դեկանը գործ չունի, չէ՞, դա իր գործը չէ։ Այսինքն abstraction-ի միտքը ինչու՞մ է, որ մենք ավելորդ ինֆորմացիա ցույց չենք տալիս մի քանի պատճառով։ Առաջինը, որտեղ երբ որ շատ ինֆորմացիա ենք ցույց տալիս, ավելի հեշտ է խճճվել, հա, ավելի հեշտ է շփոթվել եւ գտնել կոնկրետ այն ինֆորմացիան, որ մեզ պետք է։ Եվ երկրորդը, ավելորդ ինֆորմացիա չենք տալիս, որտեղ պետք չի, որ այդ ավելորդ ինֆորմացիան այդ ֆունկցիան իմանա, որտեղ կոպիտ ասած իր գործը չէ, օքեյ։ Այդքան բան, abstraction-ը նշանակում է այն մասը, որը պետք չի ցույց տալ, մենք ցույց չենք տալիս, այսինքն թաքցնել այն մաս ինֆորմացիայի, որը պետք չի, եւ միայն ցույց տալ այն մասը, որը անհրաժեշտ է։ Հույսով եմ, այսքանը պարզ էր, կհանդիպենք շուտով, առաջ։